Երասնականների գրական բանավեճերի մեջ նա ամենաբուռն ելույթ ունեցողներից մեկն էր, ամենաերիտասարդ գրողն ու ամենահամոզված կոմունիստը։ Առնելով երկրորդ համաշխարհային պատերազմին լուրը, նա հաջորդ օրն իսկ կամավոր մեկնեց ռազմաճակատ և այնտեղ մնաց մինչև Ճապոնիայի դեմ ԽՍՀՄ-ի տարած հաղթանակը։ Նա առաջին հայ գրողն էր, որ մեկնեց Բեյրութ և փորձեց կապեր հաստատել սփյուռքահայ գրական ու քաղաքական շրջանակների հետ։ Նա առաջինն էր, որ բարձրացրեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի հուշարձան կանգնեցնելու հարցը, ինչպես նաև Եղեռնի 50-ամյակը նշելու խնդիրը։ Շատ այլ հարցեր էր, որ առաջինը նա է բարձրացրել։ Հրաչյա Քոչար, բարդ ու հակասական մի նկարագիր, որի կերպարը մինչ օրս ամբողջովին ճանաչելի չէ։ Երեսնականների բռնությունների տարիներին նա, ինչպես շատերը, մեղանչել է իր գրչընկերների դեմ, հնչեցրել մեղադրանքներ, որոնք միայն գրողին չէ, որ պատիվ չեն բերում։ Սակայն միամտություն է կարծել, թե առանց այդ հոդվածների բռությունները պակաս դաժան էին լինելու, կամ դրանից էր կախված այս կամ այն բռնադատված գրողի ճակատագիրը։ Հալածանքներ եղել են, այդ հալածանքները այնքան էլ չեն կպել իմ հորը, բայց ամեն դեպքում հիմա են շարարկվում այն ժամանակվա վիճաբանությունները, այն ժամանակվա իրադեպերը որոշ գրականագետների կողմից, որոնք հատկապես հարցակումներ են գործում Նարի Զարյանի վրա և այսպես հպանցիկ անդրադառնում են, կարծես կպնում են հորս, թեև իմ հայրը եղել է շատ խիզախ մարդ, երբևէ որևէ ուրեմն կեղծ կամ շինձու կամ թաքուն որևէ գործողություն չի կատարել, ինչ մտածել է միշտ շիտակ է ասել, միշտ գրել է, միշտ հրապարակումներով ելույթ է ունեցել, հրապարակախոսական ուրեմն հոդվածներով, և ոչ մի հակամարդկային, հակաբարոյական գործ նա երբևէ չի կատարել։ Հրաչյա Քոչարը, Նաիրի Զարյանը այդ ժամանակներում ակտիվորեն գործող մարդկանցից են եղել, և մի քիչ արդար չէ, որ նրանց մինչև այժմ վերագրում են արարքներ, ամբողջ 37 թիվը կենտրոնացնում են 1-2 անձի վրա, քանի որ դժբախտաբար այդ ընդհանուր աղետին մասնակցել են ուրիշները, որոնք ոչ պակաս են մեղանչել, քան Նաիրի Զարյանը և Հրաչյա Քոչարը։ Ժամանակները ստեղծում են իրենց երոսներին, և այդ երոսները իրենց մեջ կրում են ժամանակ և լավը և վատը։ Դա հայտնի ճշմարտություն, և այս ճշմարտությունը լիուլի վերաբերում է Հրաչյա Քոչարին։ Մի մարդ, որի կենսագրությունը սերտորեն կապված է մեր ժողովրդի 27 տարի պատմության հետ։ Արևմտյան փախստական, որ հազիվ մի կերպ պրծել է կոտորածներից, ապրել է Հայաստանում, ակտիվորեն ներգրավել գրական և հասարակական կյանքի մեջ, 40-ական թվականներին արդեն թեև երիտասարդ գրող, բայց շատ ակտիվ գործուն մասնակցում էր ցույց տալիս գրական կյանքին, միշտ այդ ժամանակներին են վերաբերում նա ամենածախլիկ ելույթները, այդ թվում և չայնցիտեմ, և դա շատ հաճախ հիշում են, դժբախտաբար շատ բաներ մոռանում են Քոչարի կենսագրությունից։ Արդար, անկախակալ հայացքով իսկ քննելով Քոչարի կերպարը կարող ենք ասել, որ նա մինչև իր մահը մնաց համոզված կոմունիստ։ Բայց ըստ երևույթին հայ համոզված կոմունիստն էլ կարող է լինել ճշմարիտ ազգայնական։ Առեղծված է, գուցե։ Սակայն այդ է վկայում Հրաչյա Քոչարի ողջ հետագա կյանքը։ Գրականության թանգարանում Երևանում աշխատելիս Խաչատուր Աբովյանի ուրեմն ստեղծագործության շուրջ լսում է պատերազմի բոթը և գնում է ուղիղ գրականության թանգարանի ձին կոմիսարիատ, կամավոր գրվում է ուրեմն, կամավոր մեկնում է ռազմաճակատ հենց հաջորդ օրը։ Պատերազմի 4 տարին ռազմաճակատում էր Քոչարը և նա ակնարկներն ու պատերազմական ակնարկներն ու պատմվածները շատ լավ են ընդունվում Հայաստանում, տպագրվում էին և Քոչարը իսկապես հայտնի դարձավ երևի այդ ժամանակ։ Իհարկե այդ բոլորի մեջ առանձնատուկ տեղ էր գրավում մի պատմվածք, որին ընդհանրապես շատ երջանիկ ճակատագիր էր վիճակված, գեներալի քույրը։ Հիմա տեսեք ինչ ուզում ենք մենք ասենք նա 30-ական թվականների կորցնության մասին։ Այսպիսի պատմվածք կարող է գրել միայն
հայ մարդը, որ իր էությամբ զգում էր ժողովրդի ճակատագիրը, որ էությամբ կապված է այդ ժողովրդի ճակատագիրի հետ։ Ժամանակներ անցան, ժամանակները փոխվեցին, և չէր կարող չփոխվել, որովհետև Հրաչյա Քոչարի մեջ կար, գեների մեջ խոսում էին նրան նախնիների արյունը եկած Ալաշկերտից, խոսում էր դեր 6 տարեկանում թուրքերի կողմից սպանված հոր զավակը, որ մնացած զավակը, որ եթե հիշում եք, եթե կարդացել եք, տողատակերում այնքան աննկատորեն, բայց տաք շնչով հնչում է գեներալի քույրը պատմվածքի մեջ, ահա հետագա տարիներին այդ պատմվածքում ենթատեքստով ասված խոսքերը դարձան իսկական վեպ, դարձան գործնեություն ամենից շատ, հրապարակախոսություն։ Գեներալի քույրը պատմվածքի թեման նրան հուշել էր Մարշալ Բաղրամյանը։ Ավելի ճիշտ Քոչարին պատմել էր Սփյուռքից ստացած իր մինամակի մասին։ Քոչարը կարողացավ շախկապել երկրորդ համաշխարհայինի և ցեղասպանության թեմաները։ Այս պատմվածքը լույս տեսավ 1945 թվականին և ցնցում առաջացրեց թե Հայաստանում ու Սփյուռքում, և թե ողջ խորհրդային երկրում։ Սա հայ ժողովրդի միասնության իսկական դեկլարացիա էր, ասված այնպիսի մի ժամանակ, երբ այդ մասին խոսել դեռ քիչ էր ընդունված, կամ վախենում էին այդ մասին խոսել, իսկ այդ պատմվածքը հակրվեց, տպագրվեց և մնաց, մտավ մեր ժողովրդի գիտակցության մեջ և մնաց։ Պատերազմից Քոչարը վերադառնում է ոչ միայն որպես հաղթանակած զինվոր ու կոմունիստ, այլ նաև որպես ճանաչված գրող ու հրապարակախոս։ Նրան իսկույն բարձր պաշտոններ են առաջարկվում, որոնց բոլորից անխտիր հրաժարվում է։ Ակադեմիկոս Աշոտ Հովանեսյանի կարծիքով կարող էր նշանավոր պետական քաղաքական գործիչ դառնալ։ Հրաժարվելով վարչական պաշտոններից, որպես հրապարակախոս արծարծում է հարցեր, որոնց մասին ուրիշները կարջություն չունեին բարձրաձայնելու։ Պատերազմից հետո Քոչարի աստղը բարձանում էր։ Քոչարի տաղանդը երկու ուղղվածություն ուներ, որ քիչ է լինում։ Հետագա տարիները ցույց տվեց, որ իսկապես տաղանդավոր գրող է և նաև շատ տաղանդավոր հասարակական գործիչ, որը կարողացավ հանրապետության կյանքում շատ մեծ ազդեցություն ձեռք բերել, և այդ ազդեցությունը, ինչքան կոնե ես եմ տեղյակ մեր պատմությանը, դրական ազդեցություն է։ Նա կարողանում էր իր ազդեցության տակ գցել նաև պետական ղեկավարներին, թեև պետք է ասեմ, որ բոլորի հետ, երբ որ դառնում էին նոր քարտուղարներ, իր հարաբերությունը սկսում էր Ջանով, Ղուրբանով, բայց շատ շուտով այդ հարաբերությունները փոխվում էին քննադատողի և քննադատվողի հարաբերության։ Ասում են Հայաստանի ղեկավարները, Կենտկոմի քարտուղարները, բյուրոյի անդամները հանկարծ մեքենաներով զզալով գալիս անցնում էին գյուղի միջով դեպի Քոչարի առանձնատունը, գալիս էին Քոչարի հետ խորհրդակցելու։ Մի կողմից սա գրականության գրողի նկատմամբ հարգանքի արտահայտություն էր, որը խորհրդային ժամանակներին բնորոշ էր, ինչ ուզում ենք ասենք այդ ժամանակների մասին, դա բնորոշ էր խորհրդային ժամանակներին, բայց մյուս կողմից Քոչարի այն ազդեցության արտահայտությունն էր, որի մասին ես խոսեցի, այն երևույթերը պասում էին Հայաստան, Հայաստանի ղեկավարները բոլորը Քոչարի են պարում, նա այդ Քոչարի պիտի շատ ուժ ունենա, որպեսզի կարողանար իր ազդեցության տակ գցել մարդկանց, որոնք իրենք թույլ մարդիկ չէին։ Հրաժա Քոչարին առաջարկվել էր Հայաստանի Գերագույն Խորհրդի Նախագահի պաշտոնը, ինչից նա նույնպես հրաժարվել էր։ Սակայն նրա թե Երևանի բնակարանը, թե Լուսակերտի այս առանձնատունը անվանում էին Գերագույն Խորհրդի ընդունարան, որովհետև այստեղ միայն Կուսակցության բյուրոյի անդամները չէ, որ ներկայ էին լինում։ Գալիս էին հեռու մոտիկ ազգականները, մարտական ընկերները, խնդրառուները ժողովրդի ամենատարբեր խավերից։ Այստեղ ամենատարբեր բնույթի հարցեր էին լուծվում, սկսած ինչ-որ մեկի թոշակի խնդրից, մինչև ազգային ու պետական կարևոր նշանակություն ունեցող հարցեր։ Նա առաջին հայ մտավորականն էր, որ մեկնեց Սփյուռքի անպաշտոն մայրաքաղաք Բեյրութ և փորձեց կապեր հաստատել Սփյուռքի մտավորականության հետ։ Արաբ գրողների հրավերքը վերածվեց ամբողջ միջին արևելքի սփյուռքահայ
մտավորականության ժողովրդի հետ բուրըն հանդիպումների, նա այնտեղ մնալով 10-15 օրի, ես հիմա կոնկրետ չեմ հիշում, մոտ 40-50 ելույթ է ունեցել և ամբողջ սփյուռքը կարծես ալեկոծվում էր նրա այդ ելույթներից, բոլոր ելույթները տպագրվել են թե արաբական, թե սփյուռքահայ և թե եվրոպական թերթերում, և նա առաջինն էր, որ կամրջեց սփյուռքի և հայ մտավորականներին, հանդիպում ունեցավ բոլոր ուրեմն կուսակցությունների հետ։ Ամբողջ Բեյրութը թնդում էր նրա թողած տպավորությամբ, նրա անունով էին երթվում նույնիսկ հակառակորդները, որտև Քոչարը առաջին անգամ ամբողջ սովետահայ կյանքի պատմության մեջ գնացել էր դաշտակցության միջնաբերդ համարվող Փալանջյան ճեմարան, հանդիպել էր ուսանողների հետ, հանդիպել էր այն ժամանակվա տեսուչ, Փալանջյանի տեսուչ Հայաստանի առաջին հանրապետության վարչապետ Սիմյոն Վրացյանի հետ։ Վերադարձից հետո ՀԿԿ Կենտկոմը Քոչարից այցի հաշվետվություն է պահանջում։ Փաստաթուղթը, որ ներկայացնում է գրողը որպես հաշվետվություն, ազգային համապարփակ ծրագիր է հիշեցնում։ Նա առաջարկում է վերականգնել Հայաստանի արտաքին գործոց նախարարությունը, ԽՍՀՄ արտասահմանյան դեսպանատներում ունենալ հայ հուպատոսներ, հայերեն հրատարակել Մուսա Լեռան 40 օրը, հրատարակել Լևոն Շանթի ստեղծագործությունները, ստեղծել Սարդարաբատի հերոսամարտին նվիրած թանգարան և հուշահամալիր, ժողովրդին վերադարձնել ազգային հերոս Անդրանիկի անունը, վերաբացել Մոսկվայի Լազարյան ճեմարանը։ Հետաքրքիր է, որ բոլոր այս առաջարկները Քոչարը կրկնում է նույն թվականին Անաստաս Միկոյանի հետ կայացած հանդիպման ժամանակ, բայց որ ավելի հետաքրքիր է, Միկոյան ընդունելի է համարում այդ առաջարկները, և դրանց մեծ մասը շուտ կամուշ լուծում են ստանում։ Ամենայն հավանականությամբ Քոչարի Բեյրութ այցը համաձայնեցված էր Մոսկվայի հետ։ Նա մի տեսակ միջնորդ էր ԽՍՀՄ-ի և Սփյուռքի միջև։ Պատահական չէ, որ այս այցից հետո հայ ղափոխական դաշնակցությունն իր հերթական համագումարում հայտարարում է հակասովետական քաղաքականությունից հակաթուրքականի անցման մասին։ Այս ընդհանուր պատկերի վրա էր միայն հնարավոր եղեռնի մասին խոսել, ձայն բարձրացնել ցեղասպանության 50-ամյակի հիշատակման մասին։ Ինչ վերաբերվում է հայոց ցեղասպանության հարցին, ապա այնքան մեծ ջանքեր, ինչքան ներդրել է իմ հայրը այդ հարցը բարձրացնելու և այսպես ասած նշելու, հիշելու գործում, դժվար թե մեկ ուրիշը գտնված լինի, մի քիչ գուցե անհամեստ է թվում, որովհետև ես դուստրն եմ, բայց դոկումենտալ փաստաթղթեր կան, դրանք փաստարկող նյութեր կան, դրա համար ես այդ պատճառով ես ավելի այսպես ինքնավստահ, ավելի ուրեմն անվախ կերպով կարող եմ դա հաստատել։ Հայաստանի Կոնկուսի երկրորդ քարտուղար Հովհաննես Բաղդասարյանը վկայում է, որ իսկապես Քոչարն է առաջին անգամ Կենտկոմում հարց բարձրացրել եղեռնի զոհերի հուշարձան կառուցելու անհրաժեշտության մասին 1964 թվականի մարտին։ Սակայն դեռևս մի քանի ամիս առաջ, 1963-ի վերջին օրերին, ռադիոելույթի ժամանակ շնորհավորելով սփյուռքահայության ամանորը, Քոչարն ուղղակի բարձրացնում է այդ հարցը անսպասելիորեն։ Ես կցանկանայի, որ մեր մայրաքաղաքին իշխող բարձունքներից մեկի վրա կառուցվեր ողբերգություններով ու հերուսություններով լի մեր ազգային պատմությունը խորհրդանշող մի հուշարձան, մեծ, հոյակապ, լայնանիստ պատվանդանով, որի վրայից երկինք մխրճվեր հայկական ճարտարապետության ոճով մի հաղթական սյուն և այդ սյունից պորտկար հավերժական կրակը, որ պիտի երևար երկրի բոլոր ծայրերից և մեր հարևան երկրներից։ Այս ելույթը շատ հետաքրքիր է, անգամ տարօրինակ։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի կառուցումից շատ առաջ Քոչարն ուղղակի նկարագրում է այդ համալիրը։ Քոչարը միայն Հայաստանի ղեկավարներին չէ, որ դիմում էր անընդհատ այս խնդրով։ 1964 թվականի հոկտեմբերին նա նամակներ է ուղարկում Բրեժնևին, Կոսիգինին, Միկոյանին։ Չպետք է թույլ տալ, որ մոռացության մատնվի 1.5 միլիոն նահատակների արյունը և առհամարվեն 2 միլիոն թափառական հայերի պահանջները։ Գրում ենք ձեզ այս ամենը մեր խղճի, մեր ժողովրդի և պատմության առաջ մեղավոր չմնալու համար։ Եվ եթե 65 թիվ այդպիսի թափ ստացավ, այդպիսի մեծ տարածում, շատ մեծ դեր ունեցավ
մեր գրականությունը, անլրելի զանգակատունը, Շիրազի հայրենասիրական բանաստեղծությունները, Դաշտենցի հայրենասիրական պատմվածքները, մի խոսքով բոլոր մյուս բանաստեղծների, Գևորգ Քեմինը իր բանաստեղծություններով, բայց չեմ սխալվի, եթե ասեմ այս, եթե բանաստեղծներս մի տեսակ արտիլերիական տախապատրաստություն էինք տեսնում, կրակում էինք և կրակատեղեր առաջացնում, ապա արձակը, հրապարակախոսությունը, գիտական աշխատություններ այդ ժամանակ լույս տեսնող, այդ գնում էին և հետևոտը ձորքով գրավում էին մարդկանց հոգիների մեջ այդ տարածությունը, այդ հետևոտը ձորքի հրամանատարն էր Հրաչյա Քոչարը. Եթե երեստականներին ինքներ Չարենցին և մյուսներին անվանում ազգայնական նացիոնալիստ, այսօր արդեն նույն վտանգավոր որակումը իրեն էր տրվում։ Այդ տարիներին 37 թվականի ռեցիդիվները դեռ լրիվ չէին մարել, դրանց փոխարինելու էին եկել նորերը, այդ թվում գիտությունների դոկտոր Արամայիս Կարապետյանը, գրականության մասնագետ Արտաշես Ոսկերցյանը, իրեն բանաստեղծ համարող Գուրգեն Հայկունին, որոնք անընդհատ և մեր կենտկոմը և Մոսկվայի զանազան բոլոր ինստանցիաները ողում էին Հայաստանից գնացող մատերիալներով, որ Հայաստանը խեղտված է նացիոնալիզմի մեջ, որ ղեկավարները հովանավորում են նացիոնալիստներին և իհարկե այդ զրպարտագրերի հիմնական սլաքը ուղղված էր Հրաչյա Քոչարի դեմ։ Նրան հասած հարվածները շատ ուժգին էին և ընդունում էր իրենց սրտի մոտիկ և այդ սիրտը չդիմացավ և 62 թվին կարծեմ ուժեղ հարված կրեց, ինֆարկտ ստացավ, սրտի կաթված ստացավ։ Նույն թվականին լույս տեսավ Քոչարի Կարապի երգը, Սպիտակ գիրքը, որում ընդգրկված էին նրա լավագույն ստեղծագործությունները, Նահապետ, Կարոտ, Եփրատի ափին վիպակները, որոնք նրա մահից հետո բեմադրվեցին թատրոններում և ռադիոյով, նկարահանվեցին համանուն կինոնկարներ։ Նահապետի կերպարը շատ արժեքավոր կերպար է, շատ, շատ ազգային, շատ հայկական, և այդ կերպարին դեռ երկար ժամանակների կյանքի վիճակված մեր գրականության ստեղծած կերպարների պատկերասրահը։ Ինչ վերաբերում է Կարոտին, սա գոնե ինձ համար նույնիսկ Նահապետից բարձր վիպակ է, իր նրբությամբ, իր հուզականությամբ, Նահապետի մեջ ավելի էպիկական շունչն է տիրապետում, իսկ Կարոտի մեջ քնարականություն շատ կա, և այնքան հասկանալի քնարականություն, այնքան ցանկացած այի համար հասկանալի քնարականություն, այս մարդու միամիտ, մաքուր ծգտումը դեպի իր հայրենիք։ Երկու ֆիլմերն էլ անկախ իրենց ստացած մրցանակների քանակից համարժեք չեղան գրական ստեղծագործություններին, հատկապես Կարոտ կինոնկարը, որում շեշտը դրված է ստալինյան բռնությունների դաժանության վրա, մինչդեռ այսօր էլ որևէ մեկը չի կարող ինքնագլուխ սահմանն անցնել ու գնալ իր կորցրած հայրենի գյուղ այցելության։ Քոչարը հայտնագործություն էր կատարում մեր գրականության մեջ, առաքելի կերպարն այս իմաստով հայտնագործություն էր, որովհետև մենք դեռ ժամանակ չէինք մտածում, երբ Քոչարը այս վիպակը մեզ տեղ բերեց, այս խնդիրների մեջ այդքան չէինք խորացել, հայրենակարոտության զգացումը մենք այդքան խոր չէինք ընկալում դեռ։ Հետո պարզեց, որտեղ կա և լինելու են դժբախտաբար մեր ժողովրդի հոգեբանության մի աննանց ուժեղ գիծը։ Քոչարն այդ տարիներին ապրում էր լիարժեք ու ներդաշնակ կյանքով, որովհետև համընկնում էին թե ստեղծագործական և թե հասարակական գործունեության գերխնդիրները, կորցրած հայրենիք, հայոց ողբերգություն, նահատակների հիշատակ, բայց նրան վիճակված չէր իր աչքերով տեսնել իր ցանածի պտուղները։ Ցավոք սրտի ինքը չկարողացավ մասնակից լինել այդ հաղթանակի մթնոլորտին, որովհետև երբ որ 65 թվականի ապրիլի 24-ի առավոտյան ժողովուրդը դուրս հորդեց փողոց, հատկապես երիտասարդությունը, Քոչարը արդեն ստացել էր
երկրորդ հարվածը եւ կանված էր անկողնում իր լուսակերտ ավանում գտնվող ամառանոցում։ Մի քանի օր հետո ես իմ բարձ կհամարեցի այցելել Քոչարին, գնացի Սփյուռքահայ գրողների հետ միասին, այդ գրողները ինչքան զգացի դաշնակցականներ էին կամ դաշնակցականներ էին, ավելի հակված էին ցույցը մեկնաբանել որպես հակասովետական ելույթ։ Ես ուրիշ որտեղի մեջ սարտնեց սովետական մարդու զգոնությունը, ես իսկ ունացեցի, ոչ, դա հակասովետական չէր, դա ամեն շարժման երիտասարդական շարժման բնորոշ երիտասարդական բռնկում էր եւ ամեն շարժման մեջ էր լինում են խնդիր։ Ինձ թվում էր, որ մի խոսքով վախեցա, ինձ բանը Քոչարը ինձ կպաշտպանի, բայց նա տվեց, թե այդպիսի խնդիր մեզ հիմա հարկավոր է։ Մայիսի 2-ին նա տնկում էր դրախտախնձորի ծառը, երբ որ եկավ Նագուշ Հարությունյանը, որ այն ժամանակ Գերագույն խորհրդի նախագահն էր, եւ պատմեց, թե ինչ է տեղի ունեցել ապրիլի 24-ին Եղեռնի 50-ամյակի ուրեմն կապակցությամբ, թե ինչպես տրանսպորտներով ջուր են ածել ժողովրդի վրա, թե ինչպես ուրեմն ինչ որ ոմանց հալածել են, ոմանց բանդարկել են, եւ դա սարսափելի ճղայնացրեց հորս, սարսափելի վրդովեցրեց, նույնիսկ նա մի փոքր վիճեց Նագուշ Հարությունյանի հետ, ասելով, որ դուք թագավորներ եք, դուք չպետք է թույլ տայիք, որ այդպիսի ուրեմն դեպքեր տեղի ունենային, եւ իհարկե վատացավ, շուրթերը կապտեցին այդ ցեխոտ ոտերով, դրախտախնձորի տնկելու ուրեմն այդ ցեխոտ ոտերով բերեցինք տուն, պարկեցրինք, եւ այդ օրը նա մահացավ։ Գրողների միության կլոր սրահի այս պատերին վերջին 100-ամյակում ստեղծագործած արևելահայ ամենանշանավոր գրողների լուսանկարներն են՝ Թումանյանից մինչև Հրանտ Մաթևոսյան։ Նրանց թվում չեն Նաիրի Զարյանը և Հրաչյա Քոչարը։ Գրողների միությունը որոշել է լրացնել այդ բացը, սակայն այդ որոշման դեմ դիմադրություն և դժգոհություն կա։ Կան մարդիկ, որտեղ հիշում են 30-ական թվականները, մասնավորապես բազմաթիվ ազգանվեր գործեր կատարած Հրաչյա Քոչարին դեռևս չեն ներվել նրա երիտասարդական շրջանի մեղանչումները, դե ինչ, ինչպես կասեր Բուլգակովի հերոսը, ձեռագրերը չեն այրվում։